Բարև ձեզ, եթերում դիտակետն է, փետրվարի 12-ին Հայաստանի մի շարք գյուղերում և քաղաքներում տեղի են ունենալու թիմ ընտրություններ և մի շաբաթ առաջ CivilNet-ի լրագրողներ, ովքեր այսօր իմ հյուրերն են, եղել են այդ գյուղերում և փորձել են հասկանալ իրավիճակը հենց տեղում։ Այսօր այդ մասին, թե ինչ տեսան ու ինչ լսեցին, ինչպիսի փաստեր արձանագրեցին տեղում, կզրուցեն Գայանե Սելիմյանի և Մարիա Եղիազարյանի հետ։ Բարև ձեզ, Գայանե, ինչ հետաքրքիր բաներ տեսաք գյուղում, որի մասին կուզեիք պատմել, կիսվել։ Հետաքրքիր բաները երևի ամենաշատը բնակիչների, ավելի շուտ փոքր գյուղերի բնակիչների ռեակցիաներ, երբ մոտենում էր իրենց ու փորձում էր հարցնել ընտրությունների մասին, մանավանդ երբ ասում էր, որ ընտրությունների մասին ես ուզում հարցնես, միանգամից լարվում էին ու ասում էին, չէ, չէին ուզում։ Հետաքրքիր էր, որ շատերը ելքը գտնում էին նրա մեջ, որ ասում էին, մենք ես գյուղից չենք, ընդհանրապես մենք կողքի գյուղից ենք, ընտրություններից ոչինչ չգիտենք, ոչինչից տեղյակ չենք։ Դրա համար ավելի շատ փորձում էի սկզբից մի քիչ գյուղից հարցնել նոր ընտրությունների թեմային անդրադառնալ, որ մարդիկ մի քիչ ավելի ազատ լինեին ու պատասխանային հարցերին։ Մարիա, իսկ դուք ինչ տեսաք, ինչ արձանագրեցիք, ռեակցիան ինչպիսին էր ձեր գյուղերում։ Կուզեի ասել, որ նկատելի էր շատ, որ ինչքան գյուղերը ավելի մոտիկ էին քաղաքին, այնքան ավելի դժվար էին մարդիկ խոսում, ինչքան ավելի հեռու էին գյուղերը, այնքան ավելի հեշտ էր, ճիշտ կամերայի հանդեպ վախ չկար, ինչքան հեռու էին գյուղերը, ճիշտ է, զարմանքը ավելի շատ էր, բայց հիմնականում տենց ազատ ավելի խոսում էին, ավելի հեշտ էր շփվել, չնայած որ քիչ էին ավելի մարդիկ տվյալ գյուղում։ Իսկ ինչքան կարևոր էր իրանց համար, ով կընտրվի գյուղապետը, կվերընտրվի, չի վերընտրվի, որքանով էր հետաքրքրություն ընտրությունների նկատմամբ։ Հետաքրքիր է, որ փոքր գյուղերում, որտեղ բնակչությունը 500-ից քիչ էր, բնականաբար մեկը միսի բարեկամն է, մեկը միսի ընկերն է, ու սովորաբար այդ գյուղերում հենց գործող գյուղապետերը իրենց թեկնածությունը դրել էին, կային գյուղեր, որտեղ կային նաև երկրորդ թեկնածուներ ու մրցակցություն կար, բայց հիմնականում մրցակցություն չկար ու մարդկանց համար էլ դա ուղղակի ինչ-որ իրադարձություն էր, որ կիրակի օրը պետք է գնան, ընտրեն ու վերջ, իրենց թեկնածուին իրենց ձայնը տան, ինչ-որ փոփոխություն, ինչ-որ նոր հույսեր, ինչ-որ այդպիսի բաներ չկային, ուղղակի շատ մեծ իրադարձություն չէր հիմնականում։ Իսկ կոնտակտի մեջ գյուղապետերը, գործող կամ թեկնածուներ, ես եթե հանգիստ էին կոնտակտի մեջ մտնում, հեշտ էին շփվում, թե փորձում էին հնարավորինս գլուխները ազատել։ Նայած գյուղեր, օրինակ Արարատի մարզի գյուղերում ավելի դժվար էին, դժվար էր գտնել գյուղապետերին, մեծ գյուղերում դժվար էր գտնել գյուղապետերին, բայց փոքր գյուղերում շատ հեշտ էր, անուն տալիս էինք, միանգամից տանտեղն էին ասում, իսկ եղել էր օր, որ շատ գյուղեր ենք գնացել ու ինչքան ավելի ուշ մտնում էր, այսինքն գյուղապետրանը փակեր, մարդիկ բնականաբար չէին աշխատում, մենք գտնում էինք գյուղապետերին տանը ու հանգիստ բոլորը, այսինքն մեզ ճանապարհը ցույց են տալիս թե թեկնածուների, թե գյուղապետերի։ Իսկ ուզում էի հարցնել գյուղերի վիճակը, սոցիալական վիճակը ու գյուղապետերի սոցիալական վիճակը շատ է տարբերվում իրարից։ Կային գյուղեր, օրինակ Արարատի Շահումյան գյուղները, թե չեմ սխալվում, գյուղապետարանը շատ-շատ լավն էր, այսինքն ամեն ինչ եվրոպատոհաներով, ներսը, ամեն ինչը շատ լավ, սենց ամենաժամանակակից գյուղապետարանն էր, բայց մարդիկ, որ մի քիչ հեռու գնացինք, մի քանի հազար էր կարծեմ բնակչություն են հեռու վասերը, որ գնացինք, մարդիկ պատմում էին, որ շատ վատ են ապրում, ասենք իրենց տներից էլ տեսնում ես, հասկանում ես, որ այնքան էլ լավ չեն ապրում ու երբ որ խնդիրներից էին հարցնում, ամենաշատը դա էին ասում, որ սոցիալական ծանր վիճակում են ապրում ու շատերը արտագաղթի մասին էին մտածում ու որ հարցում էին հիմնական եկամուտը ձեր որտեղից, ես գիտեմ ասում էին հողագործությունը, ասում լավ ֆերիկում է այդտեղից եկամուտը, ասում են չէ, ասում բա որ ո՞նց է գոյատևում, ասում են դե ունենք ընտանիքի անդամների կեսը Ռուսաստանում են կամ ինչ-որ ուրիշ տեղ են արտագնա աշխատանքի են ու իրենց ուղարկած փողն է հիմնական եկամուտը։ Իսկ հետաքրքիր պատմություններ եղան, ինչ-որ կուրիոս դեպքեր ձեզ հետ պատահեցին գյուղերում, ճանապարհին, մանավանդ եթե հաշվի առնենք ձյունը, ճանապարհները։ Հա, հաշվի առնենք ճանապարհները, երևի մեր տեսանյութում էլ տեսած կլինեք, Սարալանջի օրինակը բերեմ, որ նույն գյուղապետի թեկնածուն և բոլոր բնակիչները միասին օգնում էին մեզ, մեր մեքենան խրվել էր ձների մեջ ու օգնում էին մեզ անել, մենք որոշեցինք այդ պահն էլ տեսանյութում մտցնել, որովհետև էլի մեր արկածների մի հատվածն էր կազմում։ Բացի դրանից, այնպես գյուղի բնակիչների մասին էլ ասում, որ միասնական էին ու օգնող էին շատ, համախմբված էին շատ։ Այ Երևանում նման դեպք որ լինի, շատ դժվար է մտածել, թե ինչ կլինի, կօգնեն թե չեն օգնի։ Հիմա փոքրիկ տեսանյութ դիտենք ու շարունակենք զրույցը, բայց արդեն ձեր մյուս գործընկերների հետ։
Փետրվարի 12-ին Արշալույս գյուղում կկանան համայնքի ղեկավարի ընտրությունները, մենք այստեղ ենք, որպեսզի հասկանանք իրավիճակը, քանի որ կար 3 թեկնածու, որից մեկը հանեց իր թեկնածությունը, հիմա գործող գյուղապետն է Զարզանդ Գրիգորյանը եւ մյուս թեկնածուն Գրիգոր Գրիգորյանը։ Գյուղապետարանում մեզ ասացին, որ գյուղապետը քաղաքում չէ, իսկ մյուս թեկնածուն չուզեց պատասխանել ոչ մի հարցի եւ ասաց, որ ընտրությունների հաջորդ օրը փետրվարի 13-ին կպատասխանի մեր բոլոր հարցերին։ Պատճառը մեզ համար անհայտ է, նա չուզեց մանրամասնել, բայց ուզում ենք գյուղացիներից պարզել, արդյոք ամեն ինչ լավ է եւ գուցե կան ինչ-որ մանրամասներ, որոնք մեզ հայտնի չեն։ Իմ խոսքը կադրում, որ քիչ առաջ լսեցիք, նկարահանվեց երկրորդ անգամից։ Առաջին փորձն ընթացվեց, երբ կադրում հայտնվեց անհայտ մեկը։ Բարև ձեզ։ Հա, մեր ղեկավարությունը դուրս է։ Ո՞վ։ Մեր ղեկավարությունը։ Իսկ դուք ո՞վ եք ներեցեք։ Հետո մամուլի հրապարակումներում կարդացին նախկին գյուղապետ եւ գյուղապետի ներկայիս թեկնածու Գրիգոր Գրիգորյանի հարցազրույցը։ Զարզանդն ու իր եղբայրները, Հրանտն ու Արտուր Գրիգորյանները կանգնում են ճանապարհներին եւ սպառնում անցող դարձողներին, թե այդ մեր դեմ եք աշխատում, հա՞, մեր թիկունքին Հովիկ Աբրահամյանն է, մեր թիկունքին Մարսպետն է, մեկա մենք հաղթելու ենք ու կտեսնեք, թե փետրվարի 13-ից ոնց ենք պատժելու մեր դեմ աշխատողներին։ Գուցե այդ մեքենան ու նրա անհայտ վարորդը հենց այն մարդկանցից էին, ում մասին խոսում էր նախկին գյուղապետը։ Նույն հոդվածում ասվում էր նաև այն մասին, որ ներկայիս գյուղապետ Զարզանդ Գրիգորյանը գեներալ Մանվելի եղբորորդին է, սակայն գեներալը սատարում է ոչ թե նրան, այլ հակառակորդին։ Իսկ գյուղացիների հետ զրույցում լարվածության մասին ոչ ոք չխոսեց, թեկնածուների մասին կարծիքներն էլ տարբեր էին։ 4 տարի է, բայց 4 տարում շատ բան է արել։ Երևի թե ինքն կանցնելի։ Ինքը պրոստա առողջականի պահով գնաց, դիմում գրեց, գնաց բուժվելու, բուժվաբան, հետո եկավ, տեսավ այդ գյուղում զատ չի կատարվում, ստից, ես իմ ինչ էրա, եւ այլը, որոշեց, որ պետք է գա, սկսի կարգին գործ անել, որ այս պետական միջոցները տված բան, որ կարգին իր բարություն դնի գյուղի համար։ Ինչ եմ կարծումով կգրի, եթե ժողովուրդը ճիշտ մտածի, մաքուր մտածի, եթե ժողովուրդը ցույց տա ապացույցի, որ ինքը մաքուր է, սիրում անկեղծ կյանքը, իրական կյանքը, մաքուր կյանքը, այլ ոչ թե ես իմ ձևական ցուցադրություններ կգրի Գրիգոր Գրիգորյանը։ Հիմա ես արդեն զրուցում եմ Տաթևիկ Ղազարյանի եւ Սարգիս Խանդանյանի հետ։ Սարգիս, փետրվարի 12-ին դու լուսաբանելու ես Արշալույս գյուղի գյուղապետի ընտրությունները եւ ինչպես տեսանյութից երևաց, բավական ջղային դեմքեր կան, չեք վախենում ձեզ այնտեղ ո՞նց եք պատկերացնում ձեր աշխատանքը։ Կարծում եմ լրագրողի գործը պետք է զատվի վախից ու դա աշխատանք է, որը պետք է արվի ու վախենալու ոչինչ չկա։ Կարևոր ճիշտ մոտեցումն է, իրականում ես շատ ուրախ եմ, որ Արշալույսում կա մրցակցություն, որովհետև այն ինչ որ տեսանք մյուս գյուղերում, երբ որ չկար մրցակցություն, դա կարծում եմ փոփոխության չի բերի։ Հատկապես ընտրական այդ վարկը չկար գյուղերում, այսինքն ընտրությունը չէր դիտարկում փոփոխության միջոց։ Հուսով եմ Արշալույսեն Եզակի գյուղերից մեկն է, որտեղ տվյալ ընտրությամբ այդ մարդիկ կփոխեն ինչ որ բան։ Տաթև, իսկ գյուղերում, որտեղ դու եղար, ինչ հետաքրքիր բաներ կառանձնացնես, ինչ տեսակ քաղաքից դուրս գյուղերում, ինչպիսին էր կյանքը։ Քանի որ մենք այցելում էինք նախընտրական գյուղեր, որպեսզի պարզ դառնա հետո, թե որ գյուղը արժի գնալ ընտրությունների օրը լուսաբանելու, Արշալույս այն գյուղեր առաջին գյուղն էր, որտեղ ես գնացի, ու այն գյուղներ, որտեղ ես ասացի հաստատ պետք է այստեղ գնալ, որովհետև զգում էի, ինչ որ մի բան այնտեղ կա։ Նույն նախկին գյուղապետը, որը 18 տարի կառավարելուց հետո առողջական խնդիրներ ուներ ու հրաժարական տվեց, հետո որոշեց գա ու ինչպես գյուղացին է ասում, տեսավ թե ինչ է կատարվում գյուղում ու դա էր որոշումը նրա, դրան բերեց ու ես հասկացա, որ արժե այնտեղ գնալ, հետո արդեն տեսա այս ամեն ինչը, մամուլը ինչ էր գրում այդ գյուղի մասին ու նաև հրապարակումներից մեկում գրված էր, որ այնտեղ նաև ծես կրտուկ է եղել, կրակոցներ են հնչել ու նորից Մանվել Գրիգորյանի անունն էր շոշափվում, այսինքն սա այն գյուղերից էր, որը որ հետաքրքրություն առաջացրեց, ու ինչպես Սարգիս ասաց, կային գյուղեր, որտեղ մի թեկնածու էր, բոլորը ճանաչում էին նրան
չենել պատկերացնում։ Ագրեսիվ հետաքրքրություն միայն արշալույս գյուղում էր, թե այլ գյուղերում էլ հանդիպեցիք։ Մարդիկ, որոնք կմոտենային, կհարցնեն ինչի եք եկել, ինչ եք նկարում, ով աթույլ տվել։ Սովորաբար փոքր գյուղերում հետաքրքրություն կա, բայց նման ագրեսիվ հետաքրքրություն չի հանդիպել, ավելի շատ գյուղերում ազվատապ են հանդիպում նկարահանող խմբեր, ինձ թվում է հետաքրքրությունը այդքան ներկայանում, որ ինչ եք նկարում։ Իսկ դաթե ոնց ազատվեցիք երիտասարդից։ Որ մեքենայով մոտեցավ, ճիշտ ասած, այնտեղ նաև մեքենայի համարներն էին երևում, ես փորձեցի ինչ-որ կերպ պարզել, գուցե դա հենց թեկնածու, այսինքն գործող գյուղապետ եւ թեկնածու Զարդան Գրիգորյանի եղբայրներից մեկն է, ում անունները նշվում են, բայց չկարողացա այդ հարցը պարզել, ինձ շատ հետաքրքիր էր։ Նա ասաց, որ եթե մենք դեռ այստեղ կլինենք, ինքը դեռ մեզ կմոտենա եւ կփորձի ինչ-որ կերպ հարցեր լուծի եւ այլն, բայց մենք մեր նկարանները ավարտեցինք ու գնացինք, այսինքն այլևս չհանդիպեցինք տեսադաշտում։ Շատ լավ, դիմ ընտրություններից հետո տեղ են ունենալու հանրապետական խորհրդարանական ընտրությունները եւ արդեն Facebook-ում քիչ առաջ կարդացի դասախոսս էր տեղադրել իր էջում, որ դուրը թակում են ինչ որ օրինաց երկիր կուսակցության ներկայացուցիչներից մեկը խնդրում է, որպեսզի ստորագրեն, խոստանում է ստորագրության դիմաց ինչ որ նվեր ուղարկել։ Նման խոստումներ ձեզ կամ նման խոստումների ականատես չեղաք։ Չէ, կամ գյուղացիները չխոսեցին ընտրակաշարք բաժանելու կամ սպառնալիքների մասին։ Ընտրակաշարքներից խոսեցինք, փորձեցինք խոսել, բայց ասում են, որ գյուղը փոքր է, բոլորը իրար ճանաչում են, մի թեկնածու մյուսի հորեղբոր տղան է, մյուսը քավոր սանիկ։ Իդեպ Արշալույս գյուղում նախկին գյուղապետը գործող գյուղապետի քավորն է, բայց կա հակամարտություն, այսինքն նույնիսկ այդ դեպքերում բոլորը իրար ծանոթ բարեկամ են։ Ու ասում են, որ ոչ քարոզ արշավի կարիք կա ոչ կաշարքների, որովհետև բոլորը գիտեն իրար։ Միակ հանավարի ընտրությունն է։ Հա, միակ բանը, որ ասում են, այն մեկը ասում է, եթե ինձ չընտրես, կնեղանամ քեզնից, ինչի՞ չես ուզում ընտրես, այսինքն ամեն ինչ արվում է մի քիչ այլ մակարդակի վրա, քան թե Երևանում կամ ավելի խոշոր ընտրությունների դեպքում։ Շատ լավ, հանավարի ու բարձր մասնակցության աստիճան, ես համոզված եմ, որ այս ընտրություններից հետո, եթե նայենք տոկոսները, շատ բարձր մասնակցության ցուցանիշներն ու այդ տոկոսները, որոնք կպակասեն, դրանք են մարդիկ են ուղղակի որ Հայաստանում չեն, բայց բոլորը պատրաստվում են ընտրությունների։ Ուսկ քեզ ինչով է պայմանավորված, որովհետև ընտրությունը ես ինչքան ընկալեցի, դա գյուղերում ընկալումա որպես ինչ որ առողակարգ, որին պետք է մասնակցել, հա, ու ցավոք որ դա այդպես է, ես ցտում եմ դա նաև անդրադառնալու հաջորդ ընտրությունների վրա։ Այսինքն մասնակցության աստիճանը տոնը, մենք մասնակցում ենք ընտրություններին, բայց չենք հասկանում, որ այդ ընտրությունը փոփոխության երաշխիքն է։ Շատ լավ, շնորհակալություն, այսպեսի ներդիտակետը, շարունակեք հետևել մեզ Կիրակի օրը նաև, մենք կփորձենք հնարավորինս օպերատիվ ձեզ տեղակ պահել ամսի 12-ին տեղի ունեցող թիմ ընտրությունների մանրամասներից։